ինչի համար է արվեստը, միայն գեղեցիկով հիանալու, թե մեզ ավելի լավ ճանաչելու համար։ Ինչից է ծնվում ստեղծագործական ներշնչանքը։ Որն է արվեստի բացառիկ դերը մեր կյանքում։ Որտեղով է ի վերջո անցնում իրականության ու արվեստի սահմանը։ Բարի երեկո, սիրելի հեռուստադիտող։ Ձեզ հետ է Երևարտը։ Այսօր մեր հյուրն է քանդակագործ Դավիթ Մինասյանը։ Պարոն Մինասյան, դուք այն քիչ արվեստագետներից եք, ով բացարձակ չի սեթևեթում և ամենայն լրջությամբ ասում է, որ այո, ես ամբիցիոզ եմ։ Ինչպես և ինչու եք այդպես ամեն անգամ շեշտում և նշում։ Պարզապես անկեղծ եմ, որովհետև ես չգիտեմ, չեմ ճանաչում տենց արվեստագետ, որ չունենա ամբիցիա։ Բայց մշտապես բոլորը թաքցնում են, այո։ Դե բնականաբար, առանց ամբիցիա ոչ մի բան չի ստացվի։ Եթե չունենաս խնդիր ապացուցելու ինքդ քեզ, հանրությանը, ընկերներիդ, մյուսին, եթե չունենաս խնդիր ցանկություն նոր բան գտնելու, եթե չունենաս ամբիցիա նոր ձև, նոր ֆորմա, նոր գույն եւ այլն, նոր պլաստիկա գտնելու, նոր ասելիք, նոր իդեա անելու, պարզապես անհետաքրքիր կստացվի եւ ընդհանրապես ոչ մի բան չի շարժվի առաջ։ Իզմերը չեն փոխվի, իրար չեն փոխարինի եւ տեղում կդոփենք։ Դրա համար ամբիցիան շատ նորմալ բան է եւ այդ բառի մեջ ես ոչ մի բան չեմ ասում։ Պետք է խուսափել։ Բնականաբար, այս մարդ կա, որ ամբիցիա չունի։ Ոչ, կարծում եմ, բայց շատ էսպես հմուտ կերպով փորձում են թաքցնել։ Ձեր հայրը Յուրի Մինասյանը քանդակագործ նաև ձեզ դասավանդել է։ Ես գիտեմ, որ շատ բազում հետաքրքիր դրվագներ կան ձեր ուսանողական տարիներից, բայց դուք որպես արդեն իսկ կայացած քանդակագործ, երբ եւ որ տարիքում լսեցիք ձեր հոր կողմից, որ այո, դու իմ արժանի հետնորդն ես։ Ու այդպես չի հնչի, շատ ուշ պետք է ասեմ, Թերլեմեզյանի ուսումնանում իմ դասղեկայ Յուրի Մինասյաններ, հայրես 4 տարի ուսանել եմ, շատ զավեշտալի պատմություններ կա եւ այլ եւ այլ, ընդդուք միջև ծնող կանչել եւ այլը։ Եվ դուք ասել եք, որ նրանք եւ ես ասել եմ, որ նրանք քաղաքից բացակայում են, նո, այդ արդեն շատ եմ ասել, այսօր չպատմեմ, այդ պատմությունը ոնց որ ավելի լսվել է։ Նույնիսկ ինստիտուտը արդեն Թերլեմեզյանից սովորելուց հետո, ավարտելուց հետո ինչ-որ մի օր չեմ հիշում, բայց մի քանդակ էի արել, որը երկար նայեց, նայեց, ընդամենը ասեց, հետաքրքիր է, կարա սենց բան լինի։ Այդ իմ համար հրաշք էր, այդ իմ համար, հա, այսինքն մինչև այսօր ես չեմ լսել նման բառ, պապան միշտ եղել է շատ խիստ, շատ պահանջատեր, չգիտեմ, դրա շնորհիվ է, որ ես չգիտեմ ինչ-որ բանի հասել եմ, թե չէ, բայց իր բոլոր ուսանողները հաստատ հասել են։ Լուրջ արվեստագետներ են, լուրջ արվեստավոր եւ արվեստագետներ են այդ գործի մեջ։ Այդպես հատուկ բան չի եղել։ Մինչեւ այսօր նույնիսկ մի քանի օր առաջ նույնիսկ լուսանկարով մի բան եմ վերել ցույց տվել, պապեսոր եմ արել մի հատ նայի հեռախոսով, էլի ինքը միայն սխալներն է գտնում, ինքը միայն ասում է, ես ինչը կարծում եմ պրոբլեմա, ես ինչը սխալ, երբեք, ինքը միշտ ասում էր, լավը մերն է, լավը մի ասեք, վատը պետք է ասվի, որ ուղենք։ Որպեսի այո, կատարյալ դառնա ամեն ինչ։ Քանդակները ստեղծելու ընթացքում ինչ թեմաներ եք անդրադառնում, այսինքն պարզ է դառնում ձեր քանդակներից, թե թեմաները որոնք են, բայց նրանք են ձեզ գտնում, թե դուք ինքներդ եք որոշում որ թեմայի մեջ եւ որ նյութով աշխատեք։ Եվ սկսեմ վերջից, նյութի հետ կապված, ամեն թեմա, ամեն մտահղացում թելադրում է իր նյութը, ձևը, գույնը, չափսը եւ այլն։ Բնականաբար չի կարելի բոլոր թեմաները անել մի ձևի, ես չեմ կարողանում։ Կան արվեստագետներ, որ մի ոճի մեջ աշխատում են, ես միչեւ այսօր չեմ գտե այն ոճը եւ չեմ էլ գտնելու, այսինքն շատ տարբեր եմ։ Երբ որ ես աշխատում եմ միայն հաստոցային քանդակի ուրեմն ժանրում, փոքրիկ ցուցահանդեսային գործերի, ես էի բնականաբար որոշում, ես էի զգում, ես էի գտնում, ես էի փորձում էի անել իմ ինչ որ եկավ մտքիս, ուզածս, այնպես ստացվեց կյանքում, որ ես անցա ավելի քաղաքային, հա, քանդակագործությանը, արձանագործությանը, եւ այդտեղ տարբեր է, որտեղ կա թեմա, պայմանական ասեմ, կոնկրետ կա պատվեր, կա մրցույթ, թեման պարզ է։ Թեման արդեն պարզ է մնում է ստեղծագործել։ Այո, հուշարձանի, էսքիզ բան։ Արդեն թեման է եկեի մոտ, ես եթե ցանկություն ունեմ, եթե գտնում եմ իդեա, մասնակցում եմ, փորձում եմ եւ կա հակառակը բնականաբար, որ ինքս ինչ որ մի մտահղացում ունենալով փորձում եմ առաջարկել, փորձում եմ ցույց եմ տալի մարդկանց,
եւ կարծիքներ եւ այլն, այո, եւ ըստ այդմ փորձում եմ իրականացնել, այսինքն տարբեր է, տարբեր է, մի ձև չինք։ Իսկ եթե խոսենք նյութերի մասին, օրինակ նայելով ձեր քանդակներին, հա, որոնք շատ եւ ձեր ձեռագիրն է նկատվում բնականաբար, եւ նրանք շատ կտրուկ, ինչպես դուք նշեցիք, տարբերվում են մեկը մյուսից, եւ ինչ նյութեր են, որոնք որ ձեզ ամենաշատն են գրավում եւ ենթարկվում, եւ որոնք են, որ այսպես գայթակղությամբ դուք մշտապես ցանկանում եք այդ նյութից որևիցե մի քանդակ ստեղծել, բայց դեռ չեք մտնում այդ նյութին, որովհետեւ գիտեք, որ ինչ-որ խնդիրներ կան։ Լավ հարց է իրականում։ Ավելի շատ իմ, եթե խոսենք քաղաքային, հա, տեղադրված արձանների մասին, ավելի շատ բրոնզից եմ աշխա, բրոնզից քանդակներ ունեմ արած, ճիշտ է, ունեմ եւ մարմարից, եւ մետա, ուրիշ մետաղից, ոչ բրոնզից եւ այլն, բայց ավելի շատ բրոնզից, բրոնզին շատ հարազատ է, որովհետեւ ինձ, չգիտեմ, ինձ գրավում է, որովհետեւ կերպար ստանալու եւ իմ ոճը, ինչ որ ես եմ ուզում քանդակեմ, այդ ոսկե մի չինացված այդ նյութն է, որ ես կարողանում եմ այդ նյութից ստանամ, իմ կարծիքով, միգուցե սխալվում եմ, բայց լավ հաջողված քանդակ։ Երևի է դա բրոնզն է, բայց ինչ վերաբերվում է ինչ նյութին, դեռ չեմ մոտեցել, ու կան նյութեր, կան ձևեր, կան երազանքներ, կարամ ասեմ, բայց Հայաստանի պայմաններում դեռ նյութերի եւ տեխնոլոգիաների առումով այդ հնարավորությունը դեռ չկա։ Հա, մի քիչ ավելի գունավոր քանդակների մասին եմ, հա, ակնարկում, որ կուզենամ այդ, բայց այդ պլաստիկ նյութերը, այդ հնարավորությունները դեռ Հայաստանում մի քիչ դեռ չեն եկել, դեռ չեն հասել։ Իսկ եթե խոսենք այն մասին, որ ձեր արձանները շատ հաճախ, ասես, զրուցում են անցորդների հետ, այ ինչպես եք տալիս անշունչ մետաղին կամ քարին այդ հետաքրքիր աուրան, որը որ յուրաքանչյուր անցորդ անպայման զգում է։ Գիտեք, ես չգիտեմ ինչպես եմ այդ անում, անկեղծ եմ ասում, այդպես է ստացվում, բայց ես կարամ անկեղծ ասեմ, որ կարող եմ ասել, որ ես այդ խնդիրը սկզբանե ունեմ, որ քանդակի հետ անցորդը դիտորդը պետք է դիալոգի մեջ մտնի պարտադիր։ Եթե կողքով անցան եւ իրար հետ չխոսեցին, ուրեմն անհաջող գործ է դա համարվում։ Ես այդ խնդիրը ունեմ, ես միշտ փորձում եմ դա անեմ, բայց չեմ կարող կոնկրետ ասել ինչպես եմ անում։ Այդպես է ստացվում։ Բեմանակարչությունից մի փոքր խոսենք, որը նաև ձեր կյանքի մյուս ճյուղն է, կարծես թե, հա, դուք եւ համատեղում եք թատրոնը, որը իրենից ենթադրում է պայմանականություն, եւ քանդակագործությունը, որը ամեն դեպքում ռեալիզմ է։ Ինչպես է գտնում այդ երկուսի մեջ ինքներդ ձեզ, եւ ինչով են նրանք օգնում իրար կամ միգուցե հակասում։ Կարծես թե հակասում են, բայց իրանք չեն հակասում, իմ կյանքում այդպես ստացվեց, որ ես շատ վաղուց նաև բեմանակարչությունով սկսեցի զբաղվել, եւ պետք է ասեմ, որ բեմանակարչությունը օգնեց ինձ քանդակում եւ քանդակը բեմանակարչության մեջ։ Երբ որ աշխատեցի թատրոններում, շփվեցի, սովորեցի պիեսներից, ռեժիսորներից եւ այլն, ես քանդակի իդեա մտածելուց սկսեցի բեմադրել։ Ես զգացի, որ ես բեմադրում եմ, ասես ռեժիսորի նման, ինչ պետք է լինի, ոնց պետք է լինի, որտեղ պետք է տեղադրվի, ով պետք է մոտենա, ինքը ինչ պետք է ասի եւ այլն, եւ շատ լուրջ էր, իմ բախտը երևի բերեց, եւ հակառակը, քանդակը գործ դինելով ես լուրջ խնդիրներ չունեցա բեմի կամ ոչ միայն բեմի տարածության մեջ աշխատելուց, որտեղ քանդակագործը ինքը արդեն տարածություն, ծավալ գիտի, մասշտաբ գիտի, չվախեցա ու ստացվեց։ Իրանք իրար օգնեցին։ Բայց պետք է ասեմ, որ օրինակ քանդակագործության մեջ ես ավելի շատ սիրում եմ վերջնական արդյունքը, իսկ բեմանակարչության մեջ պրոցեսը ավելի շատ։ Բայց ինքը մնայուն չի, ինքը դինամիկ է, ի տոգը, ինքը ներկայացումների ընթացքում արդեն խաղացանք մտնելուց հետո ինքը ենթարկվում է փոփոխությունների տարբեր պատճառներով, ռեժիսորը նոր միտք ունեցավ, դերասանը, չգիտեմ ինչը, յուրախաղերը կամ ներկայացումը հանում են, այո, յուրախաղերի համար, յուրախաղեր գնալու համար ինքնաթիռի համար կտրում են, փոքրացնում են եւ այլն, իսկ քանդակը մնայուն է, քանդակը ինչ արեցիր էտա, բայց քանդակի պրոցեսն է դաժան, արհեստի առումով, մեր գործի արհեստներով դաժան է, բայց երբ որ պատկերացնում ես, որ արդյունքը լինելու է մնայուն եւ այդ ժամանակ դե բնականաբար չսզլանում, չես օգնում, այո։ Խոսենք նաեւ այն մասին, որ դասավանդում եք թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտում եւ բեմանակարչություն, բայց կարծես թե չեք դասավանդում քանդակագործություն։ Պարզապես այնպես ստացվեց, որ թատրոնի եւ կինոյի ինստիտուտում սկսեցի դասավանդել, որտեղ չկա քանդակի բաժին, քանդակը դե ակադեմիա ոմա, որտեղ ես ինքս ուսանել եմ։ Այդպես ստացվեց, դասավանդում եմ բեմանակարչություն եւ փորձում ենք մենք դասախոսներով, մեր ամբյոնով
փորձում ենք ամենայն դեպս ուսանողներին տալ այն ամեն ինչը, ինչ որ մենք գիտենք, մեզ մեծերից սովորել ենք, մեր, չգիտեմ, վարպետներից եւ այլն փոխանցենք եւ փորձում ենք պահենք այս մասնագիտությունը, որովհետեւ ժամանակակից տեխնոլոգիաները կուլ են տալի բոլոր հերթով մասնագիտությունը։ Իսկ հետաքրքիր է ուսանողները ճաշակ ունեն արդեն իսկ իրենց մեջ ձևավորված, թե շատ ավելի տարբերվում են նրանց ճաշակի։ Գիտեք ինչ, ոչ թե տարբերվում են, իրանք նորանում են, հա, update են լինում բնականաբար, բայց չի կարա ճաշակ չունենա նույն ազգի երեխեն, որը ունեցել է, ասենք, չգիտեմ, Սարյան, Համոսարյան, մյուս, հա, մեր գենը նույնն է, չէ, ազգը նույնն է։ Ուղղակի պետք է, ես միշտ ասում եմ, ընդհանց բամբակը որ կա, որի վրա ծորենը գցում ենք ծիլատալի, այդ ընդհանց բամբակն է պետք ստեղծել, տալ երեխեքին, որ իրանք ծլեն, որ իրանք դառնան, հա, կայանան ու ստեղծագործեն։ Թե չէ, լավն են, շատ լավն են, իհարկե լավեր եկան։ Բնականաբար ելեմ ասում, ժամանակները տարբեր պատճառներով, հա, լինի տեխնոլոգիաներն ու, չգիտեմ, սոցցանցերը, լինի կովիդները, լինի պատերազմը, եւ այլն, ամեն ինչը հետաքցում բնականաբար, ամեն ինչը խանգարում է, դաժան է, բայց կան, իսկապես կան երիտասարդների մեջ երեխեք, որ լուրջ արվեստագետեր կարող են դառնալ։ Այ հետաքրքիր է, նաև խոսեցիք այն մասին, որ ժամանակը ստիպում է կարծես թե երբեմն հետ գնալ, ոչ թե առաջ շարժվել։ Ձեզ, դուք ինչպես էիք ստեղծագործում և արդյոք ստեղծագործում եք այդ պանդեմիայի ընթացքում։ Պարտադիր, ով էր մեծերից, մի հատ խոսք կա, որը ես հիմա չեմ կարող հիշել, ով էր, որը անցել է համակենտրոնացման ճամբարները հայկական պատրիազմի ժամանակ, նացիստական ճամբարներով անցել է, որ գրում էր առաջինը կոտրվեցին նրանք, որոնք հավատացին նացիստներին, հետո կոտրվեցին նրանք, որոնք հավատացին, որ կարմիր բանակը պետք է գա, ասում է, եւ դիմացան եւ ողջ մնացին, ու ֆիզիկապես մնալու մասին չի խոսքը, դիմացան, չկոտրվեցին, մենակ նրանք, որոնք կենտրոնացան իրենց առօրյա, իրենց գործի վրա։ Հետ համեմատելու, ընդհանրապես համեմատելու բան չի, բայց այդ աշխատելը եւ կենտրոնանալը, մի բան ստեղծելը կարեւոր է, որովհետեւ այո, ամեն մարդ իր անձնական ռիթմը չի պիտի փոփոխի այդ ընթացքում, որպեսզի չլճանա։ Մենք չմոռանանք, ասենք, շատ բաներ, հա, չգիտեմ, Թումանյանը, Կոմիտասը, մյուսը, հայկական պատրիազմի ժամանակ ինչ ֆիլմեր է ստեղծվել, այսինքն եթե պատկերացնում եք մեզնից առաջ բոլոր այդ արաբիկների, պատրիազմների, եղերնի, մյուսի ժամանակ, բոլորը սկսեին ապրել այդ ընթացքում, ընդհանրապես եւ չստեղծագործեին։ Մեզ ինչ էր հասնելու, մենք ինչ էինք սովորելու, կամ ինչ էինք կարդալու, կամ ուր էինք գնելու, էլ։ Վերադառնանք եւ խոսենք կրկին քանդակներից։ Ամենահետաքրքիր այն է, որ դուք նաեւ մասշտաբային քանդակներ եք անում եւ մասշտաբային քանդակ անելիս պետք է բնականաբար նախապես ճարտարապետների հետ եւս համագործակցել եւ պատկերացնել, թե ինչպիսի հատված պիտի լինի եւ ընդհանրապես, հա, ինչպես է նայվելու այդ քանդակը, ինչը չի խանգարի, իսկ ինչը կխանգարի, միգուցե։ Ինչպես են այդ հարցերը իրենց վերջնական լուծումը ստանում, որովհետև մեր քաղաքում, երբ շրջում ենք, չեմ ուզենա այս պահին կոնկրետ մատնանշել որևիցե մի քանդակի, բայց այնուամենայնիվ հասկանում ես, որ այդ սուպերմարկետը, որը գտնվում է հենց անմիջապես իր կողքին, եկեղեցին, որին կարծես թե փակում է քանդակը կամ քանդակն է խանգարում, այ ինչպես պետք է գրագետ կերպով հաշվարկել եւ գտնել այն տարածքը, որը նախատեսված է հենց այդ քանդակի համար։ Շատ բարդ հարց է իրականում, որտեղ ինչպես գտնելը, դա կախված է շատ բաներից, բայց ամենաառաջինը, որ այդ հարցով պետք է զբաղվեն, այդ լուծումները պետք է տան մասնագետներ, որոնք ոչ միայն մասնագետ են ուսում ստացած, այլ նաև ճաշակով մարդիկ են։ Պարզապես ճաշակով հասկացող մարդիկ են, որոնք գիտեն նաև դրա հետ շատ բաներ։ Քիչ առաջ ասացի, կրկնվում, որ քաղաքում, հատկապես քաղաքում արձան տեղադրելիս, ոչ թե ցուցահանդեսային գործ անելու, նախապես պետք է, դու ես ասում եմ, բեմադրել, բայց շատ լուրջ մտածել, որտեղ է, ինչա, ինչի համար է, այնտեղ, երբ որ ցուցահանդեսում գործ ես անում, քո հանդիսատեսը գալիս է, նայում, ածապ են տալի, գնում են, երբ որ քաղաքում արձան ես դնում, այնտեղ քո հանդիսատեսը չի, այնտեղ տատիկա մանկապարտեզից երեխա են բերում, տուրիստ է անցնում, չգիտեմ, շատ կարևոր է, շատ պատասխանատու է, և իհարկե պետք է լուրջ թիմ աշխատի, լուրջ թիմ մտածի, չնայած ինքս ինձ հակասելով ասեմ, որ ունեմ արձաներ տեղադրած, որտեղ ճարտարապետ չի աշխատա, ես եմ ոնց որ դա արդեն ձեր մայրիկից հավանաբար եկած, այո, ճարտարապետական, այո, ճիշտ եղեք, նաև դա, այո, մայրս ճարտարապետ է, հայրս քանդակագործ է, բախտս բերել եմ, մի խոսքով,
Եվ նույնիսկ եղել են դեպքեր, որ քաղաքային արձանի ստեղծելու ժամանակ ճարտարապետական միջավայրը ստեղծելու այդ հարցերում ճարտարապետ ներգրավված չի եղել, ես եմ ստեղծել, ճիշտ է ունեցել եմ վեճեր, մասնագիտական տարբեր կարծիքներ եւ այլ եւ այլ, դա վերաբերվում է շատ արձանների միջալոց, նույն տղամարդիկ, նույն Արամ Մանուկյանի հուշարձանը, այո, միջև վերջ ասում էին, ով է ճարտարապետը, բան ասում էին, ներեգություն եմ խնդրում, ամաչում եմ ասեմ, բայց ես եմ, բայց ես ճարտարապետ չեմ։ Դա ծավալ է ստեղծվել, հետո ճարտարապետական արհեստանոցի դիմել եմ, որ իմ մտահղացումը բերեն գրագետ տեսքի, չափագրեն, չափսերը քարերի որոշեն, բայց շինարարը կարողանա դա անի։ Լինում են դեպքեր, շատ հազվագյուտ դեպք է, երբ որ քանդակը գործեր ճարտարապետ իրար հետ զուգահեռ ճիշտ են աշխատում։ Արա Հարությունյան քանդակագործ եւ Ռաֆայել Իսրայելյան ճարտարապետի ուրեմն համատեղ ստեղծած շատ կոթողներ, շատ գործեր Երևանում որ կան։ Տարբեր է լինում, հատուկ ձև չկա, օրինակ տղամարդիկ արձանի ժամանակ, երբ որ եկավ իդեա, որ ինքը պատվանդան չունի, որ իրանք բարձր չպետք է պատվանդանի վրա կանգնեն, որով հետեւ էլի բեմադրելու մասին են խոսում, որով հետեւ մենք չենք հուշարձան կառուցում այդ դերասաններին, այլ մենք այդ ֆիլմի դրվակն ենք անում եւ այդ քաղաքի տղեկ հետ անցորդները չեն բացակայում, իրենք այս քաղաքում են ու էլի անցնում են այդտեղով, բնականաբար չպետք լինի բարձր պատվանդան։ Այո, դա համատեղ պատվիրատուների ռեժիսորի ворտինես Տիգրան Քյոսյանի հետ համատեղ դա քննարկվել է, այո, ստեղծվել է, մտածվել է, քննարկվել է եւ լավ ստացվեց, կարծում եմ, արձագանքներից շատ լավ ստացվեց այդ արձանը իրեն։ Եվ լինում են տարբեր դեպքեր, միգուցե մի դեպքում կարող է սխալվում եմ, հնարավոր է եւ այլ, բայց շատ տարբեր են, ձև չկա, ֆորմա չկա, ոչ մի ֆորմուլա չկա, սա ճշգրիտ գիտություն չի, որ ձևը այսպես է, պետք է դիմել ճարտարապետին, պետք է լինի պատվանդան, պետք է լինի արձան, այսինչ չափի, շատ տարբեր է այս դարում, մանավանդ 21-րդ դարում, այդ խնդիրների մեծ մասը, որ նույնիսկ կարծրատիպեր կային դեռ սովետական ժամանակ, դրանք էլ են դուրս եկել։ Շատ տարբեր է իմ աշխարհում այնպես բաները կատարում, էլ օթից կախված արձաններ էլ երկնքում էր, որտեղ ինչ ասես, մտածում են եւ բաց են այո ամենտեսակի մտքին եւ թեմաներին։ Թեման եւ ասելիքդ իրականացնես ու արդարացնես, այդ է միակ բանը իմաստը, կարեւոր գործիքը էլի ոնց ասեմ։ Իսկ ըստ ձեզ ամենաընդունված արձանը, քանդակը որն է ձեր աշխատանքներից եւ որն է ամենամեծ բացասական կարծիքների տեղի տված գործը։ Ամենաընդունվածը ես մեկը ստիպված եմ, մեկ-մեկ ինձ արդեն մի քիչ խանգարում էլա, բայց տղամարդի կարձանն է, որտեվ տղամարդի կարձանը դա զուտ իմ քանդակի, իմ արվեստի ուրեմն արդյունքը չի, այ Էդմոնդ Քյոսյանի նկարած ֆիլմի դոզան ընդմեծ կատոկոսը, դերակատարները բնականաբար, հա Մայր Մկրչյան, Շերենց եւ այլն, այդ ֆիլմը այնքան սիրված է եւ այդ ֆիլմը այնքան ոնց ասեմ, յուրաքանչյուր երևանցու հոգում ինքը կասարտում կա իտեղը գտածա, որ ինքը ես մի քիչ էլ պարզապես նմանով էլ քանդակեր, ինքը սիրվելու էր այդ արձանը, եւ այսինքն այդ արձանը տարբերվում է մյուս իմ արած քանդակներից հենց դրանով, որ ինքը միջև տեղադրվել է արդեն սիրված էր, այո։ Ես մի անգամ թե մի առիթով ասել եմ, որ ես ընդեղ բանչուն էի մտածելու, պարզապես կինոժապավենից տեղափոխեցի բրոնզի մեջ, կոպիտ ասած, որովհետեւ Էդմոնդ Քյոսյանը ամեն ինչ արել է։ Իսկ ամենաբացասականը Արամանուկյանի աղմուկներ, այո, Արամանուկյանի աղմուկներ, որովհետև էսկիզ, մի էսկիզ, փաթեթից ընդամենը մի էսկիզ համացանցում հայտնվել էր, ինչ պատճառով, ով, ինչ բան, ոչ մի կապ չունի, դինում այդպես, ու մի աղմուկ բարձացավ, ու շատ դժվար էր, ինչի համար, որովհետև եղել են դեպքեր, որ տարբեր քանդակագործներ տեղադրել են աշխատանքներ ու շատ լուրջ քննադատություն արժանացել, շատ լուրջ, շատ հայտի դեպքերից Արնո Բաբաջանյանի արձանը, որ բայց կարծես թե այն արդեն իսկ սիրված է եւ ընդունված արձան է միանշանակ, բայց ինքը այնպեսի աղմուկ էր, որ հեղինակը նույնիսկ ստիպված էր տանել ինչ-որ ձևափոխություններ, հա, անել այդ աստիճան դժվար էր, բայց Արամ Մանուկյանի դժվարությունը նրանում էր, որ արձանը դեռ ստեղծված չէր, էսկիզի վրա էր այդ աղմուկը, ու այդ աղմուկը ես տեսնելով, կարդալով քանդակում էի, այսինքն դեռ քանդակը չկար, բայց արդեն քննադատվում էր, ու այդ ժամանակ ու համեր ժամկետ կար, ու ես քանդակում էի, այդ ժամանակ էր, որ ես ամեն ինչ անջատել էի, ամեն ինչ սոցցանցերով, բայց փոփոխությունների չենթարկեցիք, չէ՞։ Ոչ, մնացիք հավատարիմ ձեր առաջնային, միգուցե այդ աղմուկը չլիներ ինչ-որ բաներ
պրոցեսը, ինքը ստեղծագործական պրոցեսն էլ կենթանի օրգանիզմ է, չէ՞, ինքը անընդհատ ձևափոխվում, շարժվում, միտքը գալի, փոփոխություն, էքսպերիմենտ եւ այլն, այդտեղ ոնց որ ինձ այդ պատմությունը ոնց որ ինձ ասեր, մի քիչ կոտորշավարի, այսինքն դիրու ոչ մի բան մի փոխի։ Մինչև վերջ գնա, այո։ Մինչև վերջ գնա, հա, չգիտեմ, ճիշտ էր, սխալ էր։ Հետո սկսվեցին լավ կարծիքներ, սկզբից զգուշ, թաքուն, հետո մի քիչ ավելի բան, հետո մի քիչ ավելի բան, լավ կարծիքներ գնացին, լուրջ մասնագիտական կարծիքներ եւ այլ եւ այլ։ Ինքը, հա, ամենադժվար գործը դա էր։ Բայց ինքը իր ճիշտ տեղը գտավ։ Մեր քաղաքում, որովհետև հենց այն եզակի արձաններից է, որը կարծես թե շատ գրագետ ինտեգրված է այդ ընդհանուր էքստերիերի մեջ։ Դե, ասեմ, միգուցե ես շատ չեմ կարող դրական բաներ ասել իմ ասած գործերի մասին, հա ծնողներս մի քիչ ուրիշ ձև են դաստիարակի, մի քիչ ուրիշ գրքեր են տվել կարդամ փոքր ժամանակ, բայց ես պետք է ասեմ, դե բացասական այդ կարծիքները բաժանված էին մի քանի թեմայի, այնտեղ կար եւ մասնագիտական թեմա, ուրիշ հեղինակի ճարտարապետական գծած աստիճանների վրա տեղադրելու թեմա։ Ինչպես կարելի էր այո, վանդալիզմ եւ այլն հավանաբար մանատիպ ֆրազներ։ Կարելի է, դա դիսկուսի թեմա է, կարելի է եւ այլ եւ այլ, դա մտածել, դա քննարկել, չնայած այս ձևեր կա։ Ընդ էլ հետո թեմաներ կան, ինչի է գունավոր այդ ներկայքթափի բան, այնինչ դա բնական կարեր են, շատ դժվար տարբեր երկրներից, ուրեմն հայթայթ է, թե վերել ենք բնության մեջ, պարզվեց ընդամենը 1-2 հանք կա, որ կապույտ քար գոյություն ունի, դա էլ ցանկ վերեցինք։ Այնտեղ կար թեմա, որ չգիտեմ, այն կարծես թե ակնոցները չէին հասկացել շատերը, որ ակնոցներով է հայացքին էին այո մատնանշում, քիչ խալաթով ադուրս գալի, դե մի էսքիզի վրա չի կարելի փաթեթի ընդհանուր տարբեր ուրեմն հատակագծերի տեսքերի էսքիզներից մի էսքիզ դնել, հետո այնտեղ թեմա կար, որ ես ուրեմն ոնց էր ծանոթով է մրցույթը հաղթե, որովհետև այնտեղ ինչ որ չգիտեմ ինչ, երկրորդ մրցույթից է միացե եւ այլ եւ այլ, առաջի մրցույթը եղել որ չեն հավանել, հետո հայտարարել են երկրորդ փուլը բաց փուլ են հայտարարել եւ ես մասնակցել եմ, հա ես չընդունեին աշխատանքս, ասենք ու տենց մի քանի թեմաներ կար զուգահեռ, հետո միացան մասնագետները, գոլեգաները, հետո բնականաբար պետք է այդ աղմուկը լիներ, ինքը ինձ պնդասրեց, ինքը ինձ ուժեղացրեց, հաստատ այդ պատմությունը երևի թե ինձ պետք էր, բայց այդ օրերին քանդակելը շատ դժվար էր, որտեվ քանի կողպեքով էլ փակվում էր դռները, բան մեկը ծակոցուկերից թեմաները գալիս էին։ Իսկ եթե բացի տղամարդկանց արձանից օրինակ մեկ այլ արձան, որը կառանձնացնեիք, որ ամեն դեպքում նմանատիպ կերպով սիրվել եւ ընդունվել է ըստ ձեզ։ Ես էլի մի քիչ անհամեստա լինում ասեմ իմ մասին, բայց ասեմ Սոսարքսյանի արձանը Ստեփան Ավանում բավականին ընդունվել է եւ Ստեփան Ավանցիների եւ ով ընդեղ լինում է միշտ նույնի զանգում են, ասում են եւ այլ եւ այլ։ Ենգիբարովի արձանը Ծաղկաձորում, Գավառում ունեմ մի հատ քանդակ, շատ հետաքրքիր, բայց ինքը ոնց որ պոպուլյար չի, ու մարդիկ որ գնան տեսնեն կզգան, չգիտեմ, նույնիսկ Զուդուկահարների արձանը, Ջիվան Գասպարյան, Լևոն Մադոյան, Վաչե Օրսեկյան, նույնիսկ այդ արձանը ինչ հետաքրքիր բան է, որ կարծես թե կարծիքներ եմ լսում, որ չեն հավանում, գերեզմանի գործ է, չգիտեմ ինչ է, բնական չափի մարդ եւ այլ եւ այլ, բայց ամեն աբսուրդը այն է, որ ինքը եւ ոճի առումով, եւ չափսի առումով, եւ երևույթի առումով, որպես խմբակային արձան մի քանի հոգու եւ ինքը նույն տղամարդիկի արձանն է բոլոր պրինցիպներով, մի քանի հոգի նույն չափսի, նույն ոճի, նույն հեղինակն, նույն բրոնզան, նույն պարզապես մարդիկ, տղամարդիկ ֆիլմը երևի թե ավելի շատ են սիրում այդ մարդիկ, որ տենց են արտահայտվում, քան ասենք չգիտեմ լսած դուդուկները, եւ այդ տարբերությունը կա իմ համար, ինքը կարեւոր է շատ, որովհետեւ մի քիչ առաջ խոսեցինք, որ յուրաքանչյուր գործ անում ես, ինքը իր նպատակը պետք է ունենա, եւ նաեւ դաստիարակչական, նաեւ պրոպագանդայի, չէ՞, առումով եւ այլ եւ այլ, եւ մենք միշտ բողոքում ենք, կռվում ենք, չգիտեմ ինչ ենք անում, ՅՈՒՆԵՍԿՕ-ով էս մեր հարևանները գողացան, հարիսան, տոլման, դեզդեն, ինչի՞ մենք չպետք դնենք մեր։ Մերը, այն ինչ որ մերն է, այո։ Որտեղ, որ երկրում հյուրերի հետ խմում ենք, սկսում ենք ասել, չէ՞, Ծիրանը մերն է, Ծիրանը փող, դուդուկ բան, ինչի՞ չունենանք նման ժանրային քանդակ։ Քանդակ, այո։ Միգուցե ես չի հեղինակ, ուրիշներ, միգուցե ավելի լավ քանդակ լիներ, խոսքը դրա մասին չի, երևույթի մասին, ինչի՞ չունենանք, որ բոլոր տուրիստները, որ գան, ասեն, ինչի՞ է մարա Երևանում է դրվել, որտեղ դա հայկական է։ Այո, պատմես եւ ներկայացես տվյալ այն։ Այո, այո։ Երևարտ հաղորդաշարի հովանավորն է Վանարդի գինու գործարանը, իր յուրահատուկ գինիներով։ Առանձնահատուկ շնորհակալություն եմ հայտնում Ալեքսանդր Հյուրանոցին։ Եվ իհարկե, իմ արտաքին տեսքը ապահովելու համար շնորհակալություն եմ հայտնում Beauty Bar գեղեցկության սրահին։
Քանդակները տարբեր երկրների եւ մշակույթների եւ քաղաքների այսպես վառ կարծես ապացույցն են եւ այցեքարտն են եւ օրինակ դուք դες ինչպես եք զգում շրջելով Երևանի փողոցներում եւ նույնիսկ Հայաստանի այլ տարածքներում որտեղ տեղադրված են ձեր քանդակները այդ ինչպիսի զգացողություն է անձամբ ձեզ համար Արաջի արձանների ժամանակ երիտասարդ ինչ-ինչ գոռոզություն ու հպարտություն կար լավ է զգում հիմա շատ քիչ եմ հայտնվում ես իմ քանդակների մոտ, շատ քիչ։ Ես նույնիսկ զբոսնելու զբան փորձում եմ շրջանցեմ, տարբեր պատճառներով, սկսած շատ անկեղծ լինեմ, հա, իմ պատասխանում, սկսած նրանից, որ արդեն ժամանակ անց է ինչ որ բաներ չեմ հավանում, ու որ տեսնեմ ներվայնանալու եմ, որտեղ այս sense կարա եք քանդակեի ավելի հետաքրքիր, ավելի լավ, բնականաբար, նաև այն պարզ պատճառով, որ մի քիչ ամաչում է, որ մարդիկ չաս են եկել իր քանդակի մոտ, որ Երևա, էդ էլ կա, պետք չի։ Բայց դեք ինչ ճիշտ է, քանդակը մնայուն է, վերջնական է, բայց այդ խնդիրը կա, միշտ ուզում ես ինչ-որ բան ձևափոխես, ասում ես։ Խարմաչկով ես նայում, մի քիչ դու ես փոխվում, մի քիչ դու ես սովորում աճում, մենք փոխվում ենք, մենք չէ ամբողջ կյանքում սովորում ենք, մենք նույնպես ես չեմ կարա նույնպես քանդակը ոնց որ 20 տարի առաջ, բնականաբար։ Այդպես, բայց փորձում եմ քիչ հայտնվեմ այդ տեղերում։ Իսկ որպես այդպիսին երազանք եւ ամբիցիոզ արվեստագետ, որ երկրում կցանկանայիք որպիսի տեղադրվեր ձեր արձանը, որը դեռ միգուցե չեք քանդակել։ Չեմ մտածի երբեք, անկեղծ եմ ասում։ Կարամ իմ ասած, այսպես հորինեմ, մի քիչ բեմադրած, ինչ որ այսպես շոու բաներ ասեմ, ոչ իմ երկիրն ամենակարևորը կամ չգիտեմ Նյու Յորք կամ Բելգիայի, չգիտեմ։ Անկեղծ չեմ կարող պատասխանել, տենց բան չեմ ունեցել։ Ես կուզենամ տեղադրեմ արձան ոչ թե որ երկրում, ոչ թե երկրի նախընտրի, այլ ես կուզենամ, բնականաբար կուզենամ, մենք ամբիցիա ենք, չէ՞, սկսեցինք խոսել մեր արձանից։ Իհարկե կուզենամ շատ տարբեր երկրներում արձան տեղադրեմ։ Բայց ես խնդիրը երկիրը չի, խնդիրը ես կուզենամ, որ համապատասխանի թեման եւ երկիրը եւ ինքը կարեւոր լինի այդ երկրի համար եւ ինքը դիպուկ լինի։ Այսինքն պարզապես արձան տեղադրելու խնդիր չունեք, այո։ Այդ երազանք չի, բայց կարա երազանք լինի կոպիտ ասած X երկրի այդ ինչ քաղաք է հրաապարակում այն արձանը լինի, որ ինքը հարց լուծի։ Կամ, չգիտեմ, այդ երկրի եւ Հայաստանի կապի, կամ ասենք այդ երկրի պատմության հետ կապված մի բան լինի, ինչ շատ հետաքրքիր է։ Ես հա կուզենայի աշխարհագրությունը մեծանար, բայց ինքը լիներ տեղին ու դիպուկ, ինքը չլիներ հանկարծակի։ Պարզապես արձան դրած մի քիչ իմը չի ես շատ բան եմ մի քիչ շատ խորն եմ այդ հարցին նա Գինին եւ արվեստը շատ նման են միմյանց որովհետեւ երբ ըմբում ես գինի վայելում ես դու հասկանում ես որ այո դու արդեն տրամադրվել ես եւ կարող ես ստեղծագործել եւ այդ առիթով Երևան հաղորդաշարի հովանավոր Վանարդի գինե գործարանը նվիրում է ձեզ այս յուրահատուկ Վանի արևը իր մեջ թաքցրած գինի հուսամ կվայելեք Շնորհակալ եմ։ Այո, իսկապես գինին եւ արվեստը նման են, որովհետեւ գինին էլ արվեստի նման կամ հակառակը, որ դու իրան մի քիչ ջերմացնում ես եւ ինքնասկսում քեզ ջերմացնել եւ դա փոխադարձ է։ Պարոն Մինասյան, անչափ շնորհակալ եմ այս հետաքրքիր զրույցի համար եւ այն ամենի համար, որ դուք որպես արվեստագետ վերջապես այո հնչեցրեցիք, որ մի ամաչեք նրանից, որ դուք ամբիցիոզ եք, չէ՞ որ դա է սկիզբը դնում յուրաքանչյուր հետաքրքիր գործին։ Սիրելի հեռուստադիտող, մեր հյուրն էր քանդակագործ Դավիթ Մինասյանը, ում աշխատանքները, քանդակները, արձանները դուք ամենուր կտեսնեք, կարելի է այդպես համարել, որովհետև Երևանը փոքր է, Հայաստանը ոչ այդքան, բայց ամեն դեպքում շրջելիս ամեն քայլափոխին կարող եք հանդիպել եւ զրուցի բռնկվել յուրաքանչյուր արձանի հետ։ Մինչ նոր հանդիպում, Երևարտում։